Պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանը բազմիցս հայտարարում է, որ եթե սահմանադրական մեծամասնություն չկազմեն եւ ընտրություններում չհաղթեն, ապա սեպտեմբերին Հայաստանի Հանրապետությանը սպասում է աղետալի պատերազմ, քանի որ դուք քանդելու եք իրենց իսկ ստեղծած անվտանգության ճարտարապետությունը եւ քիչ առաջ էլ դուք ձեր խոսքում հայտարարեցիք, որ արցախցիների անվտանգ վերադարձը Արցախ ապահովելու եք, ինչը Նիկոլ Փաշինյանը չի կարող ապահովել, չնայած որ կարող է վերադարձը ապահովել եւ պարոն Կարապետյան, ըստ էության խաղաղության պայմանագիրն էլ վերջնական տեսքի բերված չէ, այն նախաստորագրված վիճակում է եւ ձեր տեսլականը 5 տարվա կտրվածքով ըստ էության հայտնի է, ուժեղ բանակ, ուժեղ տնտեսություն, բայց կարճաժամկետ պլաններում դուք ինչպես եք պատրաստվում կանխել Ադրբեջանի հարձակումները, քանի որ ընդդիմությունն էլ իր հերթին նշում է, որ սա նախընտրական զինադադար է եւ Նիկոլ Փաշինյանի չվերընտրվելու դեպքում, այո, հնարավոր է եւ պատերազմ տեղ ունենա, խնդրում եմ այս հարցին պատասխանեք եւս մեկ հարց հնչեցնեմ։ Ես ասել եմ արդեն մեկ անգամ, սեպտեմբերին պատերազմ չի լինելու, որովհետև Նիկոլ Փաշինյանը սեպտեմբերին չի լինելու, քանի որ Հայաստանին պատերազմով սպառնում է Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանը։ Ինչ վերաբերվում է Արցախին, ես չեմ ասել, որ մենք ապահովելու ենք արցախահայության վերադարձը, ես խնդրում եմ ուշադիր լինեք, ես ասել եմ ամեն ինչ անելու ենք դրա համար, օգտագործելով մեր կապերը, մեր միջազգային կապերը, դրա համար ասում եմ, դա ամենաբարդ հարցն է։ Մենք սկզբից ապահովելու ենք արցախահայության արժանապատիվ կյանքը Հայաստանում եւ ընթացքում ամեն ինչ անելու ենք, որ իրենք անվտանգ ով ցանկություն ունի անվտանգ վերադառնա Արցախ։ Ես չեմ ուզում անեմ անպագորգոր հայտարարություններ, որի պատասխանը պետք է հետագայում տալ։ Հաջորդ ինչն է ձեզ հետաքրքրում։ Պարոն Կարապետյան, տեսեք, դուք նշում եք, որ հունիսի 7-ից հետո Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետը լինելու եք դուք եւ պլան B-ի տարբերակներ կամ փողոցում որևէ ձևով պայքար սկսելու ըստ էության տարբերակ էլ չի լինի, եթե դուք ընտրվեք, բայց դուք ինչպես եք պատկերացնում այդ հաղթանակը, երբ ընդդիմությունը անընդհատ նշում է, որ Նիկոլ Փաշինյանը վայելում է միջազգային հանրության աջակցությունը, դուք ձեր խոսքում նշեցիք, որ Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետությունը երբեք այսքան կախված չի եղել եւ ըստ էության նաեւ վայելում է Ռուսաստանի Դաշնության աջակցությունը եւ մենք համենայն դեպս քաղաքական գործընթացներ լուսաբանած լրագրողներս գիտենք եւ տեսել ենք, թե մարդիկ, ովքեր հայտարարում են, որ իրենք բացարձակ մեծամասնություն են կազմելու կամ հաղթելու են, ի վերջո ինչն է եղել իրենց քաղաքական հանգրվանը։ Դուք ինչպես եք պատրաստվում հաղթել Նիկոլ Փաշինյանին, ով վայելում է միջազգային հանրության աջակցությունը։ Շնորհակալություն։ Մենք հենվում ենք հայ ժողովրդի վրա, ոչ թե միջազգային հանրության վրա։ Միջազգային հանրությունը թող շատ հաճույքով կազմակերպեն ընտրությունները իրենց երկրներում։ Հայ ժողովուրդը հունիսի 7-ին կանի իր ընտրությունը Հայաստանում։ Մենք հենվում ենք միայն հայ ժողովրդի վրա։ Իսկ ինչի համար ենք մենք այդքան վստահ։ Վստահ ենք, որովհետև Նիկոլ Փաշինյանը 8 տարի խաբել է հայ ժողովրդին։ 8 տարի ինչ ասել է, ոչինչ չի արել։ Ես նույնիսկ կարող եմ կարդալ, ինչեր է ասել Նիկոլ Փաշինյանը եւ չի արել։ Եթե ձեզ հետաքրքիր է։ Չնայած դուք երևի բոլորդ գիտեք, բայց ուզում եմ մեր հանրությունը նորից լսի դրա մասին։ Ինչ? Հայտարարությունները, անպագորգոր հայտարարություն չէ, կարդալու եմ։
Բռնությունը այլևս տեղ չունի Հայաստանի ներքաղաքական կյանքում։ Ստեղծել ազգային համերաշխության մթնոլորտ եւ հաստատել օրենքի ու իրավունքի վրա հիմնված ազգային միասնություն։ Չի զարմացնում ձեզ։ Բոլորը հավասար են օրենքի առաջ, այսինքն ես էլ եմ հավասար օրենքի առաջ։ Եվ արտոնյալներ չի լինելու։ Մարդու իրավունքները պաշտպանված են լինելու Հայաստանում։ Ես ուզում եմ քաջալերել մեր հայրենակիցներին ներդրումներ անել Հայաստանում, հիմնել նոր բիզնեսներ եւ տասնյակ հազարավոր աշխատատեղեր ստեղծել Հայաստանում։ Սա ազգային անվտանգության հարց է։ Արտաքին քաղաքականության հիմքում լինելու են Հայաստանի եւ հայ ժողովրդի հավաքական շահը։ Չզարմացաք։ Մենք Ռուսաստանի հետ ռազմական համագործակցությունը դիտարկում ենք որպես Հայաստանի անվտանգային համակարգի կարևոր գործոն։ Մենք հավատարիմ ենք հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ դատապարտման գործընթացներին։ Այս վերջինն է, 10-րդն է։ Քաղաքական բանտարկյալների հարցը պետք է վերջնականապես լուծվի։ Եվ ինչ տեսանք մենք։ Բոլոր այս հարցերին ինքը տվեց հակառակ պատասխան։ Դրա համար մենք վստահ ենք, որ հունիսի 7-ին զարթնած հայ ժողովուրդը, մենք շատ վստահ ենք, որ մեզ կհաջողվի զարթնեցնել հայ ժողովրդին, որովհետև նախկինում էլ հայ ժողովուրդը վախի մթնոլորտի տակ ատելով Փաշինյանին չի գնացել ընտրությունների։ Հիմա մենք բոլորս, բոլոր օպոզիցիոն ուժերս միասին պետք է գործենք, պետք է ժողովրդին հիշեցնենք, որ իրենք պարտավոր են կատարեն իրենց սահմանադրական պարտքը, որ հետագայում չմեղադրեն ոչ քաղաքական ուժերին, ոչ քաղաքական գործիչներին, որ նախկիները եկան, ներկաները գնացին ու այսպես մենք ապրում ենք աղքատ կյանքով։ Աղքատությունը հասել է բացարձակ մակարդակի, հիմնականում տարածքներում։ Եթե մենք իրենք հայտարարում են, որ Հայաստանում կա 21% աղքատություն, մենք ներկայացրեցինք, որ մարզերում աղքատության մակարդակը անցնում է 40%-ը։ Մենք սրա մասին պետք է մտածենք։ Վերջ։ Եթե դուք վերջ, ես էլ Ես վերջ։ ունեմ հարց, չէ, պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ ձեր այն հայտարարությանը 1 տոննա սնկի հետ կապված եւ հայտարարել է, որ ձեզ դատի է տալու եւ ինչպես նաեւ սունկը դուք եք ուտելու, նաեւ պարոն Կարապետյան, քանի որ վերջին հնարավորությունն է հարց տալու, դուք նշեցիք, որ հարգելով ինստիտուտը 2021 թվականին Նիկոլ Փաշինյանին շնորհավորել եք հաղթանակի կապակցությամբ, հիմա դուք նույնը ակնկալում եք Նիկոլ Փաշինյանից, որ հաղթելու դեպքում ինստիտուտը հարգելով ձեզ պետք է շնորհավորի։ Ես ասեցի, ես ինֆորմացիա ունեմ, չասեցի հաստատ Նիկոլ Փաշինյանը սունկը։ Ես ասի դից ինֆորմացիա ունեմ։ Ինչ վերաբերվում է շնորհավորելուն, դա իր գործն է։ Ես շնորհավորի, չի շնորհավորի։ Ես իմ քաղաքացիական պարտքը կատարել եմ ժամանակին, հիմա ինքը ինչ կանի, կարող է այդ օրը գնա թմբուկ նվագի, ես ինչ գիտեմ ինչ անել Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալություն։